Ծնվել եք յուրաքանչյուր ամսվա 7-ին, 16-ին, 25-ին, ուրեմն դուք խորը անհատականություն եք եւ ցանկացած բան, որ ձեր կյանքում հանդիպում է, սիրում եք ուսումնասիրել ողջ խորությամբ։ Դուք ի ծնե համարվում եք Շերլոք Հոլմսեր եւ էմոցիաները արտահայտելու տեսանկյունից յոթերը այնքան էլ դրականորեն չեն անցնում իրենց ծրագիրը։ Սովորաբար նրանք ունենում են իրենց աշխարհը, որտեղ ստեղծում են իրենց իրականությունը եւ երբ մարդկանց հետ այլևս ցանկություն չեն ունենում շփվելու, մեկուսանում են իրենց աշխարհում։ Յոթերը չեն կարողանում իրենց ապրած էմոցիաները լիարժեք արտահայտել եւ անհրաժեշտ է, որպեսզի այս ծրագիրը դրականորեն անցնեն, սովորեն իրենց զգացմունքների եւ ապրումների մասին բարձրաձայնել։ Յոթերը այն մարդիկ են, ովքեր զրոյից համակարգեր են կառուցում, եւ եթե դուք անընդհատ ամեն ինչ սովորություն ունեք կործանելու, վերացնելու, կլինեն թե գործնական, թե անձնական հարաբերություններ, ապա նշանակում է դուք այս ծրագիրը եւս դրականորեն չեք անցնում։ Ինչպես է անհրաժեշտ անցնել այս ծրագրերը դրականորեն։ Անհրաժեշտ է ունենալ պարզապես ձեր ծննդյան օրվա, ամսվա եւ տարեթվի վերլուծությունները, որտեղ հստակ նշված են ցուցումներ, թե ինչպես կարելի է գործնական մի քանի քայլերի միջոցով դրականորեն անցնել ձեր ծրագիրը։ Մանրամասների համար կարող եք գրել ինձ անձնական նամակ կամ զանգահարել նշված հեռախոսահամարին, ես ձեզ կուղարկեմ թվային վերլուծության պայմանները։